Միջազգային գնումների կանոնի համաձայն Վրաստանում ավտոճանապարհների կառուցման մրցույթ է հայտարարվել դեպի Հայաստանի և Ադրբեջանի սահմաններ, հայտնել է Վրաստանի ճանապարհային դեպարտամենտը։ Խոսքը Ռուսթավի Կարմիր կամուրջ և Ալգետի Սադախլո արագընթաց ճանապարհների կառուցման մասին է, որոնք արևելք արևմուտք և հյուսիս հարավմիջազգային տրանսպորտային միջանցքների մաս են կազմում, և Վրաստանը կապում են Ադրբեջանի ու Հայաստանի սահմանների հետ։ Նախագծի համաձայն ընդհանուր առմամբ կառուցվելու է 61.3 կիլոմետր 4 գոտի բետոնե արագընթաց ճանապարհ արտաքին լուսավորության համակարգով 26 կամուրջ և 11 տրանսպորտային հանգույց, որտեղ կպահպանվեն միջազգային ճանապարհային անվտանգության բոլոր անհրաժեշտ պահանջները։ Ճանապարհահատվածների կառուցումը բաժանված է 4 լոտերի, որոնց համար հայտարարվել է 2 մրցույթ։ Շինարարական աշխատանքները կսկսվեն 2025 թվականին, և բոլոր 4 հատվածների շինարարությունը փուլ առ փուլ կավարտվի աշխատանքների մեկնարկից 30 ամսում։ Ծրագիրը համաֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային բանկի և Վրաստանի կառավարության կողմից, որի համար Եվրոպական ներդրումային բանկից հատկացվել է 250 միլիոն եվրոյի վարկ։ Thank you.